Մեր օրերում իշխանությունների եւ իշխանական կառույցների կողմից քայլեր են ձեռնարկվում եկեղեցու հեղինակությունը վնասելու, ինքնավարությունը սահմանափակելու եւ եկեղեցին իրենց կամքին հպատակեցնելու, ինչպես եւ քաղաքական ժամանակավոր նպատակահարմարությունների առջեւ ազգային ինքնության ընկալումը, նվիրական ու սրբազան խորհրդանիշներն ու յիշատակները ձևափոխելու։ Արդարեւ, եկեղեցու ինքնավարությունը ազգի բարօրության, պետության հզորացման կարևոր գրավականներից մեկն է եղել բոլոր ժամանակներում։ Ցավով ենք անդրադառնում, որ մեր Սուրբ Եկեղեցին ու հոգևորականները իշխանությունների կողմից ենթարկվում են հետապնդումների, ապօրինի եւ շինծու քրեական գործերով կալանք ու ազատության սահմանափակումներ են կիրառվել մեր մի շարք եկեղեցականների, ազգային բարերարի եւ ազգանվեր ու եկեղեցասեր անձանց նկատմամբ։ Քիչ առաջ վերադարձանք անհիմն եւ հանիրավի մեղադրանքով նաեւ մեր եւ Գերագույն հոգեւոր խորհրդի անդամ երկու արքեպիսկոպոսի ու չորս եպիսկոպոսի դեմ հարուցված դատավարության առաջին նիստից, որը չկայացավ դատավորի ինքնաբացարկի հայտարարման հետևանքով։ Մենք լի ենք հավատով եւ վճռակամությամբ, սիրելիներ, պաշտպանելու մեր արդար իրավունքները, երաշխավորված ինչպես մեր պետության սահմանադրությամբ, այնպես եւ միջազգային իրավունքների հիմնարար սկզբունքներով։ Այս գիտակցությամբ եւ պատասխանատվությամբ, առազգն ու հայրենին սիրով մենք շարունակելու ենք մեր տերունապատվեր առաքելությունը, հակառակ բոլոր դժվարությունների եւ արգելքների, քանզի, ինչպես Սաղմոսերգուն է ասում, Աստված ապավենն ու զորությունն է մեր, եւ մեր օգնականը մեզ հասած խիստ նեղությունների մեջ։ Անտարակույս, մեր ապավինությունն Աստված է, եւ մեր ծառայությունը բարեպաշտ աշխարհասփյուռ մեր ժողովրդի եւ հարազատ երկրի համար է։ Սիրելի հավատավոր հայորդիներ, աղոթական համախմբումի այս պահին հայրական սիրով մեր գնահատանքն ենք բերում ձեզ եւ եկեղեցասեր մեր բոլոր զավակներին ի Հայաստան եւ ի Սփյուռս, ազգային ու հասարակական կազմակերպություններին, փաստաբաններին, գիտական, կրթական, մշակութային, քաղաքական գործիչներին, որոնք առկա բարդ պայմաններում հաստատակամությամբ ու նախանձախնդրությամբ զորակցում են Մայր եկեղեցուն եւ նրա ազգօգուտ առաքելությանը։ Աննկուն պիտի լինենք եւ միասնաբար համառ ու տեւական ջանքեր ներդնենք, որ դադարեն անիրավությունները մեր երկրում, խտրականությունն ու անհանդուրժողականությունը, տարածում չգտնեն չարակամության ու ատելության խոսույթները։ Մենք պիտի համառ ու տևական ջանքեր ներդնենք, որպեսզի հայրենական ու ազգային մեր անդաստանը նորոգվի եղբայրսիրությամբ ու համերաշխությամբ, եւ մեր կյանքում գերակայեն ճշմարտությունը, օրինականությունն ու արդարությունը, հարգվեն եկեղեցու դարավոր կարգերն ու ավանդույթները, որ չվիրավորվեն հավատացյալների բարեպաշտական զգացումները։ Հայրապետիս հորդորն է ամենքիդ՝ լինել սթափ եւ խոհեմ, չտրվել սադրանքների, նենգամիտ խարդավանքների, ամուր մնալ հավատով եւ հույսով, քանզի Աստված բոլոր չարամիտ դժվարություններից ու փորձություններից բարիքներ է վերհանում իր Սուրբ Եկեղեցուն եւ հավատացեալ ժողովրդի համար։ Նեղությունների մեջ է նաեւ զորանում մեր հավատքը, դրսեւորվում հաստատուն նվիրումը Աստուծուն, հայրենիքին եւ եկեղեցուն, անխախտ հավատարմությունը ազգային, հոգեւոր մեր սրբազան արժեքներին։ Արտաքին եւ ներքին սպառնալիքների հանդիման ամրապնդենք մեր ազգային միաբանությունը, արդյունավորենք մեր ընթացքը հայրենանվեր ու ազգաշահ գործերով եւ ըստ առաքյալի պատգամի զորանանք Տիրոջով եւ նրա զորության կարողությամբ։ Հավատում ենք, որ մեր Սուրբ Եկեղեցին Աստուծո ողորմությամբ եւ մեր ժողովրդի անսակարկ նվիրումով ու սիրով պիտի հաղթահարի այս նեղությունները նույնպես եւ նոր հաջողություններ ամրագրի իր առաքելության ճանապարհին ի բարօրություն եւ ի պայծառություն համայն հայոց կյանքի։ Մեր հայացք ուղղված է Աստծուն եւ մեր ջանքերը հայրենիքի շինությանն ու մեր ժողովրդի սպասավորությանը։ Թող Աստված օրհնի հայոց պետությունը, անվրդով ու խաղաղ պահի մեր ժողովրդին ի հայրենիս եւ ի սփիւռս, այսօր եւ միշտ եւ յաւիտեան։ Շնորհք եւ սէր եւ խաղաղութիւն Տեառն մերոյ Յիսուսի Քրիստոսի եղիցին ընդ ձեզ եւ ընդամենեսեան։ Ամէն։